Աղջիկներս նորից խանութ էին գնացել։ Ասենց խառնված եմ։ Արդեն ուր հասած կլինեն։ ՌԴ-ում են գտնվում։ Գիշերվա մինչև ժամը 12-ը տանը կլինեն երևի թե, եթե լավ կան։ Հիմա գնում ենք տուն ու Գյորգին գնա Ստավրապոլ, որպեսզի դիմավորի մամայիս և մորքուրիս ու գան։ Այդ ընթացքում ես արդեն հացը կսարքեմ։ Էս ինչ պաժառ ա։ Աղբ եմ վառում։ Հա։ Հացը կսարքեմ, որ ժամին է գան, միգուցե հաց ուտեն, ցանկանան ուտեն, էլի ինչ ուժեղ կրոկո։ Да, опаснее, էլի վտանգավոր ա։ Հա։ Բնով տեղով կողն են կայնած։ Հա դե վտանգավոր ա, էս գիշերվա կեսին։ Հիմա որ են վառում, որ ատենող չլինի, էլի։ Չի կարելի դե։ Հով ա, բան ա, Անա ջան։ Քամի չլինի։ Մեկ էլ կրակը կարելի ա վառել, երբ որ արդեն սկսում ա մարմանդ անձրև գալը։ Որպեսզի ինքը ավելի հանգիստ վառի, էլի, ոչ թե։ Այդպես, գյուղը, ինչպես տեսնում եք, ակտիվ ա, սիրուններ ջան։ Ասում են, Աննա ջան, ձեր գյուղում մարդ չկա, այն ինչքան մարդ կա։ Կարելի ասել, այդպես տուն չկա, որ դատարկ լինի։ Հիմա գնանք տուն, հացը տեղափոխեմ ջեռոց, միսը և կարտոֆիլը։ Արդեն քանիսն ա գալիս, 9-ն ա գալի, երեխեքը կքնեն։ Ես էլ վիդեոս մոնտաժ կանեմ, կտեղադրեմ։ Վաղը Արսենը միջօր տենց բան ունեն, առիթ ունեն մանկապարտեզում, չգիտեմ, երևի թե մենակ իրանք իրանցով կանեն, ծնողներին չեն հրավիրի։ Հրավիրեն էլ կգնանք տատիկներով։ Կգնանք մանկապարտեզ։ Ահա։ Այս հատվածն եմ շատ սիրում։ Վայ, մոռացա չուպա-չուպս։ Խոսք եմ տվել։ Կա չուպա-չուպս։ Հա, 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 պիվնոցում կա։ Խոսք եմ տվել երեխեքին, ասել եմ խելոք մնացեք, տատիկին չջղայնացնեք, չուպա-չուպս կբերեմ։ Իրանք չեն ասում չուպա-չուպս, ասում են չիպա-չուպս, չիպա-չուպս։ Էնպես որ չգաք ինձ տարեր ուղում անեք, երեխեքիս լեզվով եմ խոսում։ Գնանք չուպա-չուպս առնենք, նոր գնանք։ Այ, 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 այստեղ, հա, այն կողմն էլ ա բաց, այնտեղ կուզես, այնտեղ կան։ Ինչ տարբերություն։ Ահա։ Այնքան երեխեք ջան խառնված ենք այդ Վրաստանի և Լարսի այդ հատվածում, այնտեղ բան կար, չէ, ջրի, սենց ջրամբար են ասում, կարծեմ։ Ջուրը վերև էր բարձրացել, 4-5 ժամ մամանքս չեն կարողացել շարժվել, սպասում են մինչև ջրի հոսքը այսպես դանդաղեր, նոր գային։ Եթե այդ ամեն ինչը չլիներ, հիմա արդեն տանը կլինեին, շատ շուտ տանը կլինեին, էլի։ Դրա համար այսպես ուշ եղավ իրանց գալը, բայց կարևորը անփորձանք գան տեղ հասնեն։ Անհամբերը սպասում եմ։ Մորքուրս առաջի անգամ ա գալու մեր տուն, այս 11 տարի ա ես ինչ ամուսնացել եմ, մորքուրս մեկ անգամ մեր տուն չի եկել, ինչ մենք գտնվում ենք Ռուսաստանի Դաշնությունում, հա։ Այսպես մի տեսակ խառնված եմ։ Մամաս դե շատ ա եկել, բայց մորքուրս առաջի անգամ ա գալի։ Այդպես մորքուրս էլ էս առաջի անգամ էլի Ռուսաստան դուրս գալիս, Հայաստանից բացի ոչ միտեղ չի գնացել։ Ասում եմ, մորք ջան, առաջինն եղնի, վերջինը չեղնի, անընդհատ գնաք ու գաք։ Բա, որ տարիքում էլ լինեք, ձեզ օր տրամադրեք, գնացեք, ճամփորդեք, հանգստացեք, երկիրներ տեսեք։ Տարիքը որ մեծանում ես, ուզում ես ամբողջ երկիրները շրջագայես, ման գաս, տեսնես, ինչը տեսնել տելևիզորներով կամ հեռախոսներով, այդ այն չէ, ինչը որ տեսնես իրական, հա, աչքերով։ Դրա համար գնացեք, տեսեք, աշխարհ տեսեք։ Ես էլ եմ փորձելու, դուրս գալ, տարբեր տեղեր ման գալու։ Ուղղակի այդ ամեն ինչին էլ ժամանակ ա էլի պետք, հələ որ չի հասունացել ժամանակը, բայց անպայման կհասունանա, որ շրջագայենք, տարբեր երկրներ գնանք ամուսիններով։ Հա, սերս։ Ասում եմ, ժամանակը հասունանա, շրջագայենք, տարբեր երկրներով ման գանք։ Էս ինչ լավն էր, չուպիկները։ Փոքր էր, բայց մեծերը չկար։ Չէ։ Ես մի հատ ուտեմ կհատնի։ Գաթա ունեմ թխած, աղջիկեք ջան։ Գաթա չի, ինչ ասինի է։ Պատրաստվելու եմ էրիկի տորթի շերտերը թխեմ։ Արդեն մի քանի այսպես տարբերակներ ունեմ մտքումս, ինչպես պետքա զարդարեմ տղայիս տորթը։ Ավելի պրոֆեսիոնալ էլի։ Տեսնենք ոնց կստացվի։ Էս է մեր հարազատ դարձած փողոցը։ Այս փողոցը կոչվում է հարուստների փողոցը։ Воздухը կուլ գնաց։ Ինչի մենք հարուստ ենք եկեղեցով։ Անպայման մենք հաստատ։ Դրա համար եմ ասում, հա։ Դու էլ գիտես ինչ խոսքը ֆռստես, ամանն ես, հա։ Ասած ջան։ Օրինակ ինչ սիրուն ա։ Հիմա էլ շինարարական աշխատանքներ ա գնում, ավելի ա գեղեցկանում մեր եկեղեցին։ Մի տեսակ ապահով ես զգում։ Զգում ես, որ Աստծո աջ ձեռքը քո գլխին ա, ոչ մի բան չի լինի։ Քանի դեռ ունենք Աստված, ամեն ինչով ապահովագրված ենք։ Հասանք։ Տեսա կիսատը, կիսատը, կիսատը։ Էլ ես կիսատ։ Աղջիկներ ջան, գնումներ ա։ Так, էս գիտեք, մեր սիրած կոնֆետն ա, երեխաների սիրածն ա, երեխաների սիրածն ա, մեր սիրածն ա։ Այս պեչենյե եմ վերցրել սուրճի համար։ Պեչենյե եմ վերցրել։ Տոմատի մածուկներ նորից, թարխուն, գազիրովի, բնական հյութ, խառը մրգերով, բրինձ փլոֆի համար, տար տատին տուր։ Իջի Սուսան տատի տան։ Չէ, պիվա չի բալես, էս ստամոքսի ջուր ա, չգիտեմ, պապայի համար շատ լավ ա։ Տար տու տատին արի։ Նրբ երշիկ եմ վերցրել։ Տար։ Կալբաս երշիկ։ Եվ սենց թխվածքաբլիթ, էլի երեխեքին տենց չարտելու։ Հացը տեղափոխել եմ ջեռոց, մնում ա մնացած պատրաստությունները տեսնեմ։ Գալիս ես, մեկ ալ քեզ ինչը պետք ա։ Բարի առավոտ, աղջիկներս։ Այսօր իմ առավոտը լի է։ Մորքուրս ու մամաս են եկել, արդեն տեղ են հասել, բարով խերով, գիշերվա ժամը 3:30 եկան, հասան ինձ։ Բարևներ ձեզ։ Հեռու, հեռու Ստեփանավանից։ Հիմա սուրճ ենք խմում, բարև ձեզ, բարև ձեզ։ Դե մորքուրս, գիտեք, մեր Անիի մաման ա։ Ոնց անցավ տարիները։ Բա, ես ասի, ասում ա, ոնց անցավ քշերը։ Քշերը ոնց անցավ։ Շատ լավ, լավ քնեցի, լավ։ Ոնց որ մեր տանը կքնեի, լավ քնեցի։ Հանգիստ ես, չէ՞, քնել։ Շատ։ Հով, զով։ Հա, մի ճանճ կար։ Հա, ասել վերացնեի։ Մի ճանճ գնում ա գալի կայինը։ Վերջն ասի, այ մարդող իրա գործն անի, եկել ա գնա։ Տոստոզալտի գնա, էլի։ Եկեք կոֆե խմենք, աղջիկեք ջան։ Վերցրու ազից, որը էս էլ ա լավ է։ Կոֆե խմենք, ուտենանք այսօր ինչ ենք անում, ինչպես անցնում մեր օրը։ Հա, օրվա կեսը արդեն հիմա անցել է։ Հա։ Մալադեց։ Դա քանիսն է արդեն։ Ա, 9:30 արդեն։ Արդեն գալիքը տեսել ա թոռներիս, ծոռներիս։ Մալադեց գուհա։ Այնպես որ միացեք մեզ, աղջիկեք ջան։ Աղջիկներ ջան, քանի դեռ երեխաները քնած են, այսինքն Էլինան, այն որ չի ասի մամա, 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 եկեք միասին unboxing անենք, տեսնենք մամաս ինչ ա բերել Հայաստանից։ Եթե արդեն Արմինեի ալիքում կաք, մի մասը տեսել եք, մի մասը չեք տեսնել, մնացած մասն էլ ամբողջը կտեսնեք իմ ալիքում։ Նվերների բացում ենք անում։ Շատ շուտ է, չէ՞։ Կրոկոտ։ Ոյ, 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 մամա ջան։ Ինչ է ծանր ա։ Так, երևում ա ձեզ։ Էսի հարմար ա։ Էլի արա ազատ է, հա, սա փչացավ ջրի մեջ, խծծվեց։ Так, սկսենք ամենասկզբից։ Ստեղ սենց սիրուն կանացի պայուսակ է, երևում ա ձեզ, սենց։ Էս մամաս վերցրել ա Աննայի համար, սենց, սպասեք, բարով մաշի, սիրուն, սիրուն առիթների օգտագործի։ Էս մուխորի տերևն ա։ Այդտեղ, հա՞։ Էս էլ ա մուխորի։ Հա։ Էս էլ ա մուխորին, հա։ Մամաս բերել ա ջահիրներ։ Որ պսպրծնեմ կաթսաները, թավաները։ Ահա, իմս վերջացել է։ Մնացել էին ապարատի սուսին։ Ահա։ Էս ինչքան էլ առել ես։ Ինչ հոտ։ Էս այստեղ։ Այստեղ կարմիր տերև և սուրճը։ Սրանք չեն տեսել, չէ՞, աղջիկը չի նկարել Արմինե։ Երևի դեռ չի գնում, դեռ չի նկարահանում։ Ես վիդեոն տեսա, շորերի կեսն էր, նվերների կեսն էր, սուրճ, պրեմիում։ Ոյ, կարմիր տերև, անուշ լինի, անուշ լինի կողմից։ Ես, Էրիկ ջան, ձեն իջացրու։ Էս աղջիկեք ջան, Թինան ա ուղարկել երեխաներին։ Էս լիզուններն ա։ Երևում ա, չէ՞, ձեզ։ Հա։ Որ մեկը։ Ով ա, Էրիկ մեկը, Արսեն մեկը, իրար հետ կվերցնենք, որ մեկ ուզում եք։ Լիզուն ա։ Ա, սորտավորել Արմինեն։ Ինչ է սիրուն ա։ Էսիս կեսուրիս համար են վերցրել, բերել, հələ նայեք ինչ ընտիր ա։ Կլինի, չէ՞, Սուսան տատի հոգը, հա։ Ա, լավ բան ուզում։ Էս կեսուրիս։ Հապրես։ Էս Գյորգին։ Մայկան։ Ընտիր ա։ Ապրի մամաս։ Ապրի սաղին։ Էս է Էլինայիս, մամաս, քույրիկս, ախպերս, ահա, ընտանիքս, ասենց ասեմ, ինչ է սիրում, այս ալը բեկենա հագցնեմ։ Սրանք այստեղ։ Նրանց մտածեմ։ Որը, Մարիային։ Ոչինչ, Սոֆիան կհագնի, էս Սոֆոչկայի շորտիկ յուբկեն, էս մայկեն, հիշում եք, իրանց Էլինան էլ ուներ, հենց էս գույնը մի հատ է ռոզվի ունի, սիրուն հագնում ա։ Այս էլ ա Սոֆիայի հագով։ Էս էլ Մարիայի անունով ա, բայց դե Մարիային էս չի եղնի։ Մարիան դեռ բով ա։ Իրա տարիքին համեմատ ինքը խոշոր ա։ Սոֆիան կհագնի, ոչինչ։ Հի, Սոֆիա։ Ու էս իմ սեղանիս պրոցն ա, թող բարով մաշեն, բարով հագնեն, ապրեն ու վարքով։ Օ, էս ինչ լավն ա։ Էսի պետք ա սեղանի վրա բացենք, որպեսզի տեսնեք։ Էս ա սեղանը կբացեմ։ Մի հատ գցեմ, ես էլ տեսնեմ, ապրես կյանք ջան։ Աստված երկար կյանք տա։ Սենց, ոնց ասեմ, որտեղ եմ, մա մի հատ էս վեր կարեմ։ Ահա, աղջիկեր ջան։ Օ, էս իմս ա։ Էս իմ պարծիկեն Արմինեի հագ տեսել եմ վիդեոյի մեջ։ Էս ինչ լավն ա։ Սենց տաբատն ա, բայց էս ինձ մեծ չի։ Չէ։ Սենց կարամ ցեպի իջացնեմ, բարձրացնեմ, հեսա կհոգնենք։ Էս էլ վերևն ա, ուխտի։ Շատ սիրուն ա։ Ահա, ճաշակեմ է, ասե։ Այս Հա, այս էլ կաթնայի ձևաբանն է, էս էլ էր Թինան ուղարկել, աղջիկեք ջան, մորքուրս էլ ասեմ գումար է տվել, եթե ցանկանաք կարամ ցույց տամ, քանի որ առաջի անգամ ա մեր տուն գալի և Էրիկի ծնունդն ա, կլորիկ գումար է տվել մորքուրս։ 220 штук. Набор для творчества. Ой, это школу идти. Так, а зачем? Ух ты. Листовка. Դե թերթեր ա երևի որ նկարես։ Հա, Նկարել, նկարել։ Երևում ա։ Շատ սիրում ա։ Նկարել։ Ինչ նկարես մի հատ, դու էլի ունեիր իրանից, հիշում ես։ Հա։ Էլի Թինան էր առել։ Сколько стоит? Дорого. Миллион? Շնորհակալություն։ Կարա մի բան նկարել։ Կարաս, ես ասեղանը ազատեմ։ Տարդի կուխնյան նկարում։ Անցանք իմ տղաների նվերներին։ Էսի Էրիկիս համար ա, որ սառոշկայով սիրուն հագնի դպրոց գնա։ Ինքը մի հատ էլ ունի։ Հագ կլինի էլի, այդպես օրը մեկը կհագնի։ Չէ, բալես, էդի շատ մեծ ա, ոնց տանես դպրոց։ Էս ոյ թիթիզին շալվարն ա, նայեք, տաբատը փայլուն է։ Էսի։ Ոյ, տաբատոկի։ Ես չեմ հավատում, որ ապատով կտնի։ Օй։ Էս էլ Արսենինն է։ Ուխ դի։ Ինչ սիրում ա։ Էս երկուշաբթի օրը չնայած առիթների, հանդեսների ժամանակ կհագցնեմ։ Չէ, նա կլի շալվար Արսենի հագը, հա։ Շատ լավ։ Էդ կոմպլեկտ է իրեք մի հատ։ Չէ, կլինի։ Շատ լավ է դա։ Շատ։ Լայ կանարի հագի։ Այ երկու բան լավ։ Տենանք բոյը կեղի։ Էս պարծիկ է հագի։ Լահանի շորսիկը հագի կամ։ Տենանք հագ կլինի։ Սկսի։ Ես ու դու հագնվենք մի հատ։ Տենանք, էս էլ վերևն է։ Չենք նայում, դու հագի։ Ապրեք շատ-շատ, շնորհակալ եմ շատ-շատ։ Աստված շատ-շատ առողջություն տա, աստեղ էլ ինչեր ա։ Լտեսեք, սիրուն հագը եղավ տղուս։ Բարով մաշես։ Ապրես։ Դուրդ եկավ։ Իսկական իրա բոյով։ Էս է մեր ամբողջական նվերները, աղջիկեք ջան, շնորհակալ ենք բոլորիցդ, մամ ջան, Արմինե ջան, Արմեն ջան, մորքուր ջան, Հուսահի։ Էրիկ ջան։ Բարով մաշենք։ Շնորհակի սրտես շնորհակալ եմ, ապրեք շատ-շատ։ Բարով վայելենք, չէ՞։ Հավանեցիր։ Աման չմխոսա։ Տատին հարցրա ոնց ես, տատ ջան, գործը հետ ոնց, ասում է, գوار տատիկին խոս չկա։ Ասում է, խոս չէ, գործը լա, նայեք երեխեք ինչ սիրուն ա։ Էս էլ էս ձև։ Եվ էս գույները խոսում ա իմ վարագույրի գույների հետ, նայեք, ոնց որ իրար համար կարված լինեն։ Այսենց անեմ, տեսեք, այսենց։ Ահա։ Շատ սիրուն ասես։ Որ մեկ եկաս, սրա չափ երևի կա, Հա, սենց կարիք տալ, հա, կոմպլեկտերն է։ հա։ Չիլի։ Կլինի։ Կարող է լինել Վալպրեսում զակազ տա։ Հա։ Վալպրեսը մեղմ է մատերիալը, բայց բան, վարագույր։ Հա։ Զակազ տաս, օրինակ, ասել ճիշտ է, սա սրա հետ խոսում է, Հա, գույները խոսում բայց է։ որ բանալի, սա նման է, ավելի սիրելի է, Շատ սիրուն է։ ուրախությամբ բան ասում ես, ասում։ Ապրես կյանք ջան։ Անտիշ։ Դե ինչ երեխեք ջան, գնանք տենանք ինչ ենք սարքում։ Դե տեսնեք։ Հա, ինչ ենք անել, հա? Պիցցա սարքենք։ Պիցցա սարքենք։ Հա։ Տեսնենք ինչ ենք սարքում։ Ժամը նոր քանիսն է։ Այս ժամը էլի կանգնել է։ Հա, Չէ, աշխատում։ 9-ին 15 ա պակաս մեր մոտ։ Բարով եկեք։ Ապրեք, տարին մի քանի անգամ կաք։ Հա, հա, Կարևոր գործան առողջ եկաք։ Ես իմանամ, հա, ոչ Աղջիկները Սելինան իր նոր հագուստներն է հագել, հələ մի հատ ֆռա։